Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգող նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ուզում եմ բոլորի շնորհավորել 8-րդ գումարման ազգային ժողովի աշխատանքների մեկնարկի կապակցությամբ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության բոլոր ընտրողներին, ում ընտրության արդյունքում ձևավորվել է 8-րդ գումարման ազգային ժողովը ուժերի նման հարաբերությամբ։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետությունից դուրս ապրող մեր բոլոր հայրենակիցներին, ովքեր օր ու գիշեր ապրում են մեր դարդու ցավով։ Ազգային ժողովի նախագահ պարոն Ալեն Սիմոնյանի համագործակցության վերջին կոչից հետո բավականին դրական եմ համարում իմ գործընկերների վերաբերմունք այս կոչին և ուզում եմ ընդգծեմ, որ սրտի մեծ ցանկություն ունեմ, որ այս կոչը ազգային ժողովի ամբյոնից հնչի վերջին անգամ։ Եվ հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք արդեն ավելացված ժամանակով ենք աշխատում, ես հնարավորինս կարճ կանդրադառնամ գլխադասային հանձնաժողովի գործառույթներին և կփորձեմ հարց ու պատասխանի միջոցով պատասխանել ձեր բոլոր հարցերին։ Նախ ուզում եմ նշել, որ իմ ողջ աշխատանքային կենսագրության ընթացքում բավականին կապված է ոլորտները կարգավորող գլխային հանձնաժողովի աշխատանքներին, ես բավականին երկար գործունեություն եմ ծավալել, ինչպես իմ գործընկեր նշեց, տեղական ինքնակառավարման համակարգում և գտնում եմ, որ այդ համակարգի խոշորագույն խնդիրների լուծման ամենակարճ ճանապարհներից մեկը համայնքների խոշորացումն է, որը սկսվել է 2016 թվականին, և մեր քաղաքական թիմը դիրքորոշում ունի, որ այս ռեֆորմը պետք է տանել մինչև վերջ։ Ես համոզված եմ, որ սրան առնչվող դուք հարցեր կունենաք և ես հարցերի պատասխանի միջոցով կփորձեմ փարատել ձեր բոլոր այն խնդիրները, որ արդեղ դուք տեսնում եք։ Գյուղատնտեսության համակարգում մենք նույնպես պատրաստում ենք խոշորացնել գյուղատնտեսական նշանակության հողատարածքները։ Հայաստանի Հանրապետությունում 1 կտոր անշարժ գույքի վկայականի վրա 6000 քառակուսի մետր հողատարածքից քիչ հողատարածք է բաժին ընկնում, որի վրա գյուղատնտեսության զարգացման մասին խոսել է ավելորդ եմ համարում։ Տարածքային կառավարման համակարգում տարածքների համաչափ զարգացման սկզբունքը, ինչպես շատ վաղուց նախանշվել է, այնպես էլ օբյեկտիվորեն ուզում եմ նշել, որ մեր կառավարման անցած տարիների ընթացքում մեզ ամբողջությամբ չի հաջողվել լուծել այս ոլորտում գոյություն ունեցող խնդիրները։ Այսքանը ես ուզում եմ ավելի շատ հարց ու պատասխանի միջոցով անդրադառնալ, խնդրեմ։